Հանուն հոր եւ որդվո եւ ոգվույն սրբո ամեն։ Մնացորդներու երկրորդ գիրք 29-րդ գլուխ Հութայի Եզեքիա թագավորը։ Եզեքիա 25 տարեկան էր, երբ թագավոր եղավ ու Երուսաղեմի մեջ 29 տարի թագավորեց։ Իր մայրը Զաքարիայի աղջիկն էր, Աբիա անունով։ Անըրավ ինչ որ Տիրոջ արչև ուղիղ է իր հոր Դավիթի բոլոր ըրածներուն պես։ Դաջարին մակրությունը։ Անիր թագավորության առաջին դարվան առաջին ամիսը Տիրոջ դան թրները բացավ եւ Զանոնք նորոգեց։ Քահանաներն ու ղևդացները բերել տվավ, Զանոնք արևելյան հրաբարակի մեջ հավաքեց եւ անոնց ասավ. Ինձի մտի գրեք, ով ղևդացներ, հիմա դուք ցես սրբացուցեք, Տիրոջ ծեր հայրերուն Աստուծուն դունը սրբացուցեք եւ գեղդը սրբարանեն դուրս անեցեք։ Արտարե մեր հայրերը ուխտազանց եղան ու Տիրոջ մեր Աստուծուն արչև չարիք գործեցին։ Զայն լքեցին, իրենց երեսը Տիրոջ բնակարանեն դարձուցին եւ զայն արհամարեցին։ Ներքնակավիտին թրներն ալկոցեցին, ջրակները մարեցին, խունկ չձխեցին ու սրբարանի մեջ Իսրայելի Աստուծուն ողջագես չմադուցանեցին։ Հետևաբար Հութայի ու Երուսաղեմի թեմ դեր զայրացավ եւ Զանոնք սոսկումի, ապշուտյան ու սուլոցի մատնեց, ինչպես հիմա ծեր աչքերով կտեսնեք։ Այս պատճառով ահա մեր հայրերը սուրով ինգան եւ մեր որդիները, աղջիկներն ու գիները քերության մեջ են։ Հիմա ես պապակեցա, որ Տիրոջ Իսրայելի Աստուծուն հետ ուխտ մգնքեմ, որբեսի իր փորփոքած փարգությունը մեզ մե հերանա։ Որդյակներս, անհոգություն մի եք հիմա։ Արտարև դերը ցեզ ընդրեց, որբեսի իր արչև գայնիկ իրեն ճաշտոն գդարելու, սպասարկելու եւ խունկ ձխելու համար։ Այն ադեն ոտքի ելան ղևդացիները, Գահատյաներու որդիներեն Ամեսայի որդին Մահատ եւ Ազարիայի որդին Հովել, Մերարիի որդիներեն Աբդիի որդին Գիս ու Հալելիի որդին Ազարիա, Քերսոնյաներեն Զամմայի որդին Հովակ եւ Հովակի որդին Յեթեն, Եղիսապանի որդիներեն Սամարի ու Հեյել, Ասապի որդիներեն Զաքարիա եւ Մաթանիա, Եմանի որդիներեն Հեկիել ու Սեմեյի, Իթութունի որդիներեն Սեմայա եւ Ոզիել։ Իրենց եղբայրները հավաքեցին սրբացան ու Տիրոջ դունը մաքրելու կացին թագավորին հրամանով եւ Տիրոջ խոսքով։ Քահանաները Տիրոջ դան ներսը մտան մաքրելու համար ու Տիրոջ դաջարի մեջ գտնված ամբողջ աղդեղությունը դուրս անեցին Տիրոջ դան կավիթը ու ղևդացները զայն արին, որբեսի դուրսը Գետրոնից սորը դանին։ Առաջին ամսվան առաջին օրը սկսան սրբացնել եւ ամսվան 8-րդ օրը Տիրոջ ներքնակավիթը եկան։ Տիրոջ դունը 8 օրվա մեջ սրբացուցին եւ առաջին ամսվան 16-րդ օրը ավարտեցին։ Դաջարին վերընծայումը։ Հետո Եզեքիա թագավորին կովկացին ու ասին. Տիրոջ ամբողջ դունը, ողջագեզի զոհասեղանը եւ անոր բոլոր արարկաները, առաջադրության հացի սեղանը եւ անոր բոլոր արարկաները մաքրեցինք։ Նաև դեղավորեցինք ու սրբացուցինք այն բոլոր անոթները, որ Աքազ թագավորը իր թագավորության եւ իր ուխտազանցության ադեն վանաձեր։ Ահա անոնք Տիրոջ զոհասեղանին արչև են։ Եզեքիա թագավորը գանուխ ելավ ու քաղաքին իշխանավորներ հավաքելով Տիրոջ դունը բարձրացավ։ 7 զվարակ, 7 խոյ, 7 քար եւ այծերեն 7 քոշպերին իբր մեղքի բادرակ իր թագավորության սրբարանին ու Հութայի համար։ Ան Ահարոնի որդիներուն քահանաներուն հրամայեց, որ Զանոնք Տիրոջ զոհասեղանին վրա մատուցանեն։ Արչարներեն զվարակները մորթեցին եւ քահանաները արյունը ընդունելով զոհասեղանին վրա սրսկեցին։ Խոյերն ալ մորթեցին ու արյունը զոհասեղանին վրա սրսկեցին։ Հետո քարներն ալ մորթեցին եւ արյունը զոհասեղանին վրա սրսկեցին։ Երբ մեղքի բادرակի նոխազները թագավորին ու համախմբումին մոտեցուցին, անոնք իրենց ցերկերը տրին անոնց վրա։ Քահանաները Զանոնք մորթեցին եւ անոնց արյունը զոհասեղանին վրա սրսկեցին ամբողջ Իսրայելի կավություն ունելու համար։ Արտարե թագավորը հրամայեր էր, որ ողջագեզն ու մեղքի բادرակը ամբողջ Իսրայելի համար մատուցանեն։ Ան ղևդացները Տիրոջ դան մեջ տեղավորեց ձնձղաներով, դավիղներով եւ քնարներով, ինչպես Դավիթ թագավորին դեսանողը Գադ ու Նաթան մարգարեն բադվիրեր էին։ Արտարև դերը իր մարգարեներու միջոցով այդպես բադվիրեր էր։ Ղևդացիներն ալ Դավիթի նվակարաններով դեղավորվեցան, նաև քահանաները փողերով։ Եզեքիա հրամայեց, որ ողջագեզ զոհասեղանի վրա մատուցանեն ու ողջագեզին սկսած ադենը Տիրոջ երկն ալ սկսավ փողերով եւ Իսրայելի թագավորին Դավիթի նվակարաններով։
Մինչև ողջագեզին ավարտումը ամբողջ համախմբումը գերգրբակեր, երկողները երկերկեին ու քահանաները փողերը գանչեցնեին։ Եվ ողջագեզ մատուցանելը ավարտեցին, թագավոր եւ բոլոր կողը գտնվողները ձրելով երկրբակեցին։ Եզեքիա թագավորն ու իշխանավորները ղևտացներուն հրամայեցին, որ դերը կովապանեն Դավիթի եւ Ասապ դեսանողին խոսքերով։ Անոնքալ ուրախությամբ կովապանեցին ու խոնարելով երկրբակեցին։ Եզեքիա ասավ. Հիմա դուք ցեզ դիրոջ նվիրեցիք։ Մոդեցեք եւ դիրոջ դունը զոհեր ու շնորհակալության ընձաներ բերեք։ Համախմբումը զոհեր եւ շնորհակալության ընձաներ բերավ ու բոլոր հոժար սիրտ ունեցողները ողջագեզներ բերին։ Համախմբումին բերած ողջագեզներուն թիվը սա էր. արչարներեն 70 զվարակ, 100 խոյ ու 200 քար, ասոնք բոլորը դիրոջ ողջագեզ լալու համար էին։ Ընձայվածները 600 արչար ու 3000 ոչխար էին, բայց քահանաները փոքրաթիվ էին, ուստի չգրցան բոլոր ողջագեզներուն մորթեր հանել։ Իրենց ղևտացի եղբայրները իրենց օգնեցին մինչև այս գործին ավարտումը ու մինչև մյուս քահանաներուն սրբանալը, քանի ղևտացիները քահանաներեն ավելի հոժարությամբ սրբացան։ Նաև ողջագեզները արադ էին խաղաղության զոհերուն ջարբով եւ ողջագեզներուն թափելիք նվերներով միասին։ Այսպես դիրոջ դան ծառայությունը դարձյալ հաստատվեցավ։ Եզեքիա եւ ամբողջ ժողովուրդը ուրախացան, որ Աստված ժողովուրդը լավ դրամատրած էր, քանի այս բանը հանգարց եղավ։ Փառք ես Տեր Աստված մեր։ Ամեն։